Պստիկաշենը ներկայացնում է Պալատիկ։ Պալատիկ է լինում դաշտում, մոտ է վազում ակնիկ ու ասում։ Պալատիկ, պալատիկ, ով է ապրում պալատում։ Ինչ ոք չի պատասխանում, մկնիկը ներս եմ բտում ապրում այդեր։ Մոտ է ծակտում գորտիկ ու ասում։ Պալատիկ, պալատիկ, ով է ապրում պալատում։ Ես մկնիկը, իսկ դու ով ես։ Ես գորտիկն եմ։ Արի միասին ապրենք։ Մոտ է վազում շելդիկն ու արծունու։ Պալատիկ, պալատիկ, ով է ապրում պալատում։ Ես մկնիկը, ես գորտիկը, իսկ դու ով ես։ Ես շելդիկը։ Արի միասին ապրենք։ Շելդիկը ներս է ծածկում ապրում երեկով։ Մոտ է վազում աղվեսիկն ու ասում։ Պալատիկ, պալատիկ, ով է ապրում պալատում։ Ես մկնիկը, ես գորտիկը, ես շելդիկը, իսկ դու ով ես։ Ես աղվեսիկն եմ։ Արի միասին ապրենք։ Մոտ է վազում գայլուկն ու ասում։ Պալատիկ, պալատիկ, ով է ապրում պալատում։ Ես մկնիկը, ես գորտիկը, ես շելդիկը, ես աղվեսիկը, իսկ դու ով ես։ Ես գայլուկը։ Արի միասին ապրենք։ Գայլուկը ներս է մտնում ու ապրում են հինգով։ Ուրախ, զվարթ ապրում են պալատիկում ու երգեր են երգում։ Մոտ է վազում արջուկը, երգիջան է լսում ու մռճում։ Պալատիկ, պալատիկ, ով է ապրում պալատում։ Ես մկնիկը, ես գորտիկը, ես շելդիկը, ես աղվեսիկը, ես գայլուկը։ Դու ով ես։ Ես արջուկն եմ։ Արի միասին ապրենք։ Արջը փորձում է ներս մտնել, բայց չի կարողանում։ Ավ է տանիքով ապրում։ Ոչ, դու մեզ կծես մեզ։ Դե ուրեմն բարձացիր։ Արջուկը բարձանում է տանիք, հենց ուզում է նստել, մեկ է սկանած քույլ է կարդալիկը։ Հազիվ են կարողանում փախչել մկնիկը, գորտիկը, շելդիկը, աղվեսիկն ու գայլուկը։ Նրանք տխորանում են քույլ եկած պալատիկին ու ափսոսում։ Որոշում են նոր պալատիկ կառուցել, գերան բերում են։